Եվրասիական տնտեսական միության տարածքում միասնական թվային տարածքի ձևավորման հարցը կարևոր է Հայաստանի համար, թվային գործընկերությունը նոր իրականության մեջ միջազգային համաժողովի ժամանակ հայտարարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեզ համար կարևոր է մնում Եվրասիական ինտեգրման տարածքում միասնական թվային տարածքի ձևավորման հարցն, այս համատեքստում նշեմ տեղեկատվության միջպետական փոխանակման համակարգի գործիքների արդիականությունն ու բարձր պահանջարկը, ինտեգրացիոն էֆեկտով թվային նախագծերի ստեղծումն ու զարգացումն, ասել է Փաշինյանը։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն համատեղ մամուլի ասուլիսում անդրադարձել է հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերություններին, Կովկասում Հայաստան-Ադրբեջան պատերազմից հետո խաղաղության և կայունության համար կարևոր հնարավորություն է ստեղծվել։ Այս հարցում արվող քայլերի Թուրքիա-Հայաստան-Հայաստան-Ադրբեջան կարգավորման քայլերի մասին նույնպես այսօր մեր հանդիպմանը տեղեկատվություն են փոխանցել արգենտինացի իմ գործընկերոջը։ Ըստ Չավուշօղլու իրենց նպատակն այն է, որ հարավային Կովկասը ևս լինի կայունության և զարգացման տարածաշրջան։ Ըստ Չավուշօղլուի Թուրքիան և Ադրբեջանն անկեղծ քայլեր են անում և նաև քաջալերում են Հայաստանին։ Ես հավատում եմ, որ հարավային Կովկասն առաջիկայում լինելու է մի տարածաշրջան, որտեղ խոսվելու է զարգացման, կայունության և խաղաղության մասին, եզրափակել է Թուրքիայի արտգործնախարարը։ Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանը նամակներ է ուղարկել Հայաստանում հավատարմագրված մի շարք երկրների դեսպաններին, նամակներում ներկայացվել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի փակման պատճառով Արցախում առաջացած հումանիտար խնդիրները, ինչպես նաև գազի և էլեկտրաէներգիայի մատակարարման խափանման բացասական ազդեցությունը մարդկանց առօրյա կյանքի և հանրապետության տնտեսության վրա։ Economist Intelligence Unity կողմից հրապարակված ժողովրդավարության 2022 թվականի ինդեքսում Հայաստանը բարելավել է դիրքը 7 հորիզոնականով, զբաղեցնելով 82-րդ տեղը, երկիրը դասակարգվում է որպես հիբրիդային ռեժիմ։ Հայաստանի հարևաններ Վրաստանն ու Ադրբեջանը զբաղեցնում են համապատասխանաբար 90-րդ և 134-րդ հորիզոնականները, Թուրքիան 103-րդ, Իրանը 154-րդ։ Թբիլիսին միայն կողջունի, եթե Մոսկվան որոշում ընդունի Վրաստանի հետ Ռուսաստանի դաշտության ուղիղ ավիահաղորդակցությունը վերականգնելու վերաբերյալ, հայտարել է Վրաստանի իշխող վրացական երազանք կուսակցության նախագահ Իրակլի Կոբախիձեն։ Ինչ վերաբերում է թռիչքների վերսկսմանն, ապա դա Ռուսաստանի կողմից սահմանված պատժամիջոց էր, եթե Ռուսաստանի դաշտության կողմից միակողմանի պատժամիջոցները հանվեն, ապա դա կողջունվի մեր կողմից, իշխող մեր համակարգացների ու հայրենակիցների, հայտարել է Կոբախիձեն։ Հայաստանի ֆուտբոլի կանանց ընտրանու ավակ Օլյա Օսիպյանը դադարեցնում է ելույթները հավաքականում։ Միշտ հպարտությամբ եմ գրել ազգային հավաքականի շապիկը և ավակի թևկապը, սակայն այժմ ստիպված եմ ժամանակավոր դադարեցնել իմ ելույթները Հայաստանի կանանց ազգային հավաքականի կազմում, մասնավորապես պետք է նշեմ, որ ազգային հավաքական հրավիրում են ոչ թե սպորտային սկզբունքից ելնելով, այլ անձնական նկատառումներից և քմահաճույքից, այնինչ մենք ցանկանում ենք մինիմալ հարգանքներ մեր հանդեպ և որպես մարզիկ և որպես մարդ։ Բոլոր իմ խաղընկերներին, ովքեր շարունակելու են իրենց ելույթներն ազգային հավաքականում, մաղթում եմ հաջողություն ու հաղթանակներ, սոս ցանցերը իրաջերում գրել է Օսիպյանը։